Բարելույս։ Բարելույս։ Ինչ կերեցիկ դեսարան է, սամբրանները լավ եք այսօր, լավ լուրեր ունենք ձեզի դալի, air-conditioning-ը գաշխադի։ Գիտեք, 10 տարի է որ առանց air-conditioning-ի այսօր մացանք։ Եթե մի քիչ տապությունն փոխ չէ, որտեղ ավելի լավ է, քան ավելի վատ։ Դες որ շնորհավորեմ ձեզ բոլորին այսօր, վերափոխում որ աստվածամոր Լոնի արդիվ և հաղորդները քանի վարգյանեն հաղորդեն են հետո գադարեն։ Նախքան այդ թույլ դվեք, որ ձեզի լավ լուրեր մտամ, մեր սրբազան հոր բարձր գարկատվության ուղագի իմ գարկատվեց ասի, թիմացի թբրոցի պարկինգը մեզ դված են, ամեն իրագի Ժամը 10-ն մինչև ժամը 1-ը մեր իրավունքն է և ժամը 1-ին կգլբեն, եթե բադահի որ մեկը ուրիշ վատ նպատակով, այսինքն եկեղեցի են օգտվիլ, մեղամեղակիդեմ, որ մեկը չներ անում, բայց եկեղեցի են օգտվիլ և ուրիշ դեղ երբա բիդի գլբվի և վերջացան։ Ինչ որ է, թիմացի պարկինը մերն է։ So today, really exciting news. We've got the parking lot. Our Sirpazan arranged for us to have the parking lot every Sunday morning from 10 to 1 o'clock. So it is available right across the street at the school. Dağ kankist. Gidip pazarı ki Martik Bukanas yegeretse ki destan var yerde satışında tukinci pınav çek artık. Tuk bırakana. Mazız gidelim. So today, after church services, if you want grapes, there's a lot of grapes. But if you want a special blessing, the blessing that Dev Zadem is going to read in Armenian, we've also translated in English, and the deacons all have a copy of this. They have hundreds of copies, and they are going to pass it out to you. Okay? And the only condition is you have to go and ask them. Today I'm going to be talking about compassion. Compassion. Believe it or not, these grapes that we're blessing today are symbols of compassion. And you're going to see what I mean in just a few minutes. Ժողովուրդը հավաքված հավատքի շուրջ։ Եվ քիչ առաջ որ ակնարկեցի, գիտեմ շատերը այս ծրի բաներու համար հոգան եկեղեցի, բայց չմոռնանք որ եկեղեցի նույնիսկ խաղողի օրհնությունը նպատակ ունի։ Առաջի բդուղն է որ կփերվի եկեղեցի։ Մեր հայերս որ այգիներ ունեն, օգոստոս 15-ին ուղղակի աստվածամոր վերափոխման տոնի արդիվ, առաջի բդուղները կհասուննային և այգիները, այգի կորձերը, այգի բանները կպերեին այդ բդուղները, որ օրհնություն ստանան, եկեղեցի են ներս։ Ոչ թե ուղղակի խաղողը ինքնիրեն հատուկ իմաստ ունի, քիչ հետո պիտի խոսենք անոր մասին, բայց կարևոր ինչ է, որ նվիրեք բամմդակ եկեղեցին։ Դուք որ հին իրաքցիները, որ իրաքյան եկած եք, կհիշեք շատ անուշ սրբազան ունեք, ասողիկ սրբազան։ Նախքան ձեզի երթալը մեր սրբազան էր, մեր հայրսուրբն էր այստեղ։ Եվ օրմը ասողիկ սրբազան հոր ողորմածին հետ առիթ ունեցան խոսելու, որտեղ գիտեի, որ ինք Ավստրալիա առաքելություն ուներ, այնտեղ գրգված էր, առաջի քաղուտները, առաջի հայ եկեղեցի հիմքն էր, Ավստրալիայի մեջ։ Ըսի սրբազան այ, որտեղ մի մոռնակ, որ այսօր խաղու ունենք, որովհետև սարսարան ունենք, ամեն տեսակ միջոցներ ունենք, բոլոր դարին գրնանք բայնել։ Բայց հին ժամանակ, այսինքն թարի մարդ եմ ես, այդ հին օրվա մարդիկները չունեն այդ միջոցները, և ես ուղղակի իրացումով ըսի սրբազան ինչպես կբադայեր Ավստրալիայի մեջ, երբ որ խաղող չունենք օգոստոսին, ըսավ դղաս այդ արդիվ խնձոր գործնենք և ասի պնական է, այդ օրերում խնձոր գար և խնձորը բերենք, ոչ թե խաղողն էր կարևորը մարդիկ ինչ-որ կբադրաստեն այդ առաջի բդուղը գնվիրեին եկեղեցին
Եվ այս առավոտ Ավստրալիայի մեջ ընկերն ունիմ գանչեցի խոսեցա, ասա մինչև այսօր հունվարի վերջի շաբաթը խաղորդ են կա, որտեղ իրենց ամեն ինչ հագարակ է։ Եվ այսօր դղաս, որ Արգենտինա իրեն մասնավոր բադեր դված եմ, ասացի, որ եկեղեցի պիտի երթաս, ուզեմ կիքնալ ինչ պիտի օրդեմ։ Սա տեսնեմ դե վարժանի ինչ կպեր, ինչ դուր։ Բայց ասածս ինչ է, կարևորը այդ առաջի բդուղը նվիրել եկեղեցին, այդ առաջի օրդնությունը ստանալ Աստուծմե, կարևորը ինչ է, փակ տալու Աստուծո, նայեցեք հրաշք կսպասենք մենք և հրաշքը մեր աչքին առջև է, պատկերացրեք, որ այդ առաջի մարդը ինչ ըրավ, հրաշքը այս խաղողն է, մեկ անգամ են իր աչքին առջև, ասան քեղեցիկ, բոլչիկի նման, այս քեղեցիկ խաղողները աճեցան, համ լեսեց, անուշ համեր, քիծավ, որ իր ցերքեն եկած բամնը չէր, քիծավ, որ Աստուծմե էր, և դարավ այդ խաղողը և փառք տվավ Աստուծո, այսքան բարձ է օրհնությունը, որ մենք փառք տանք Աստուծո ամեն մի փառքի համար, այսօր աչքերից արթնցուցիկ, արթնցավ, փառք ես դեր, այսօր ոտքի վրա ենք խոս հասան, փառք ես դեր, այսօր լեզու ունենք, որ գրնանք համտեսել այս խաղով, փառք ես դեր, և սերներ այս ոգիով է, որ առաջի մարդիկը փառք տվին Աստուծո և փերին իրենց առաջի փերքը, իրենց առաջի միրգերը Սուրբ եկեղեցի այդ օրհնության համար։ Հրեաները անշուշտ բիզնես թափուծած են ասի, դուք այսօր եթե որևէ բան քնեք, գիտեք որ ավելի կինով պիտի վճարեք, որովհետև բան կա kosher ասված է։ Շատ քիչերը գիտեն ասի, բայց այդ մարդիկը, որ ուդելիքներ կբادرացնեն, եթե նայք ուդելիքի վրա բզի քեմը գա կամ յումը գա, կնշանակի, որ ռաբայմը, խախամը վրայեն աղոտ անցուցել, ատկան, և ավելի փող վճարած են անորամա։ Շատերը ուղղակի կզարմանան, գսեն, թե ինչպես կարելի է, և նույնիսկ այն աստիճանի, որ մարդիկ ասին, որ նույնիսկ խանութներ կան, որ չեն ձախեր, եթե այդ օրհնությունը վրա չդար։ Ինչ է այդ օրհնության նպատակը, ոչ թե Աստուծմե փառք, բայց փող շահել։ Անոր վրա մեր հայ գիներեն մեկը, որ ջաշարան գործ ունի, այսօր ինչ պերավսա դեր հայր, քան թե ես ռաբայի կամ երկուր գրնամ աղորդներ, ասի սիրելիչ ինչու չէ, եթե մի բան պիտի օրհնվի այսօր, խաղողը միայն չէ, այդ աղը, այդ ծեր աշխատանքը, և այսօր որքան ուրախ եմ, որ այս մեջտեղի գողովի մեջ մարդիկ իրենց քարտերը թրած են, իրենց աշխատանքը, որտև խաղողը միայն խորհրդանշան մնե մեր աշխատանքի, մեր ջագդի քրդինքի արդյունքի։ Եվ այդ ծևով այստեղ կհասնի այս քեղեցիկ բդուղները։ Աստված օրհնե այդ աղը ինչպես նաև խաղողները։ Բայց խաղողը ինքներն քեղեցիկ իմաստ ունի, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոս շատ քեղեցիկ ծևով գսե, ես եմ ճշմարիտ որդեդունգը, և իմ հայրս մշրագն է, քեղեցիկ բադգերն է, չէ, որդեդունգը Քրիստոս, դուք ջուղերն եք, ես, ջուղերն եք, և այդ ջուղը եթե գապված չէ որդեդունգի, ինչ կբադայի, կմերնի, կվերջանա, բայց եթե գապված է որդեդունգի, ինչ կբեր է, քեղեցիկ բդուղ։ Եվ սիրելիներ այսօր կուզեմ շեշտել, որքան որ քեղեցիկ է մեր բդուղները չխաբվենք արդակին քեղեցկության։ Եվ ինչու, որտեղ այս խաղողները, որ կտեսնեք այստեղ, արդակինով քեղեցիկ, բայց մի մորնակ մերած են ասում։ Ասում նորեն արդյունք չեն գա։ Եվ մենք ադիպրև մարդ կխաբվենք, արդակինով քեղեցկություն կտեսնենք, կխաբվենք կարծելով, որ կյանքը այնտեղ է։ Կյանքը միայն կբադայի, երբ որ Աստուծո հետ ենք։ Կյանքը կբադայի, երբ որ մենք որդեդունգի կմասնակցենք իբրև ջուղեր։ Այնտեղ են արդյունք կբերենք։ Այո, ադեններ կան, որ կչորնանք, ադեններ կան, որ թերևս ավելի գարոտ ունենք, քիչ լույսի, բայց վերջը մեր արդյունքը կգա, հայտնի կգա։ Եվ սիրներ այսօր կուզեմ ցեցիսել, որ իբրև մարդ բնավ մի խաբվիկ թուրսի արդակին դված քեղեցկությունները
Իսկական քեղեցկությունը ձեր ներսն է, ձեր մեջն է։ Աստված դված է ձեզի իսկական գենթանի խաղողը։ Դուք եք խաղողները, դուք եք այդ ջուղերը եւ ձեզ մեջ գրնան աճիլ նոր կյանք։ Նայեցեք, այսօր նոր բաստարմը բարձրացուցին այստեղ 100-ամյակի արդիվ եւ հատկապես ես որ ասի պատրաստեցի ցեղասպանություն փառը չուզեցի կործածել վրա 100 տարի հարության եւ կյանք դուք ցեղասպանություն խոսեցեք բայց մենք հարություն պետք է խոսենք դուք մահ խոսեցեք մենք կյանք պետք է խոսենք քրիստոնյան ասմարն է քրիստոնյան այս մարդն է որ խաղողը գտեսնե եւ գսե որ այդ խաղողը ոչ թե արդակինով ոչ թե դեսկով ոչ թե համով քեղեցիկ է այլ քեղեցիկ է որովհետեւ այդ ջուղեն եղավ ջուղը որ հիմնված է Քրիստոսի որդեդունքի վրա սիրելիներ բոլորս այդ արիթ ունի բոլորս գանչված ենք որ այդ ջուղերը դառնանք Հիսուս իր անսուտ խոստումով գսե ան որ ինձ միացած է Բիդի դա այդ քեղեցիկ արդյունքը դուք որ ցախորտություն տեսած եք դուք որ նեղություն տեսած եք դուք որ անհանգստություն նույնիսկ հիվանդություն տեսած եք գսեք ինչպես պիտի գտնենք առողջություն ինչպես պիտի գտնանք ավելի թրագանը սիրելիներ միայն մեկ ջար կա եւ այդ ջարը միշտ գված է այդ որդեդունգին որտեղ մարդիկ մեզի գնան խափել մարդիկ գնան մեզի ուրանալ բայց Աստված չուրանա Աստված բնավ չլքել իր զավակներին Աստված միշտ մեզ հետ է եւ գսե այո նեղություններ պիտի ունենաք կյանքի մեջ բայց գիտեք որ ցեզ մեջ պիտի կա այդ բդղափերությունը պիտի կա այդ արդյունքը եւ այդ արդյունքը պիտի համովը դա այս խաղողները գաղութեն որ ցեր դուներուն մեջ հադու գործություն մբերեն եթե խաղողները ցեր սեղաններու վրա թողեք չամիչ կդառնա չամիչն ալ իրանշություն ունի բայց երկաթ է Իշեք մաման ինչ կսե, չամիչ գերեք, որ երգատ կա մեջը։ Երգատի ժամանակն ալ վերջացած է։ Իսկապես։ Դժբախտաբար մենք երգատի միջոցով դաշխատենք այս աշխարհի մեջ։ Աստված կհրավիրե, որ մենք սիրտով, արյունով, հոգիով իրարու մոտենանք։ Երգատը որն է։ Ես չեմ շեղիր։ Ան իմ թեմս բան մարավ, ես պիտի չփոխվեմ, չէ։ Քրիստոնյան գանտնի ներողամտությամբ Եվ գնայի իր հարևանին, իր եղբորը, իր թշնամին նույնիսկ ներողամտությամբ եւ Աստուծո այդ ոգին ուղղայր մեջ է։ Ինչպես որ Հիսուս խաչենը սավ ները այս զավակներս առանց սпасելու որ ներողություն խնդրեն։ Նույն ցեղով մենք այդ անուշ քուշ ցեղով պետք է մոդելանք իրար։ Սիրներ գաղութեմ որ այս գեղեցիկ խաղողները հատուկ օրհնություն բերեցեցի Այսօր օրհնությունը գա, որ ավելի հին է, քան բոլոր միշտ օրհնությունները։ Չգարձեք, որ ավելի դավով, երթակուրիշ տեղեր ճաշեք, այսօրվա օրհնությունը կուքա դիեզերքի ստեղեջիչի գողում է։ Անգե ավելի հինը չկա, մենայք իմ ջերմակ մազելուս, հին մարդիկ կան, բայց ոչ այդքան են։ Դիեզերքի ստեղծիչը օրհնություն ուդա։ Հիմա հավատացեք, որ այդ օրհնությունը ծեր դուները դուր Հավատացեք, որ ձեր անցին մեջ պիտի կա և դեսեք, թե ինչ հրաշքներ պիտի կատարեք ձեր կյանքով։ Ես ամեն անգամ, որ այս եկեղեցին կուքամ գհիան, այս եկեղեցին գիտեք արդակինով ըսի ցեզի, խաղողի նման է այս եկեղեցին։ Շատ անգամ մարդիկ, դու կա բզիկ եկեղեցին եք, այդ բզիկ եկեղեցին հսկայական առաքելությամբ։ Ուրիշ եկեղեցի չկա, որ Աֆրիկայի ցեղասպանության այդ երեխաներուն գերագուր հասուցած է։ Հայ եկեղեցի չկա, որ ցեղասպանությունը ոչ թե անցյալին կհիշե, բայց այսօր իրականություն է օգնելու ուրիշներու։ Հայ եկեղեցի չկա, որ կհասնի ամեն կարիքավորի։ Ես փառք կուտամ Աստուծո, որտեղ հրաշք տեսած եմ այստեղ։ Հրաշքը ոչ թե ես եմ, ոչ թե այս բادرն են, հրաշքը դուք եք, որ կապված եք որդեդունգին։ Որդեդունգը Հիսուս Քրիստոս։ Մի մորնանք ասի, այս հրաշքը ցեզի պետք է։ Այս արդին ուզեմ հն մեգեցիկ մեկ հատ անդրերենով ախոսիմ վերջին կեղեցիկ բանանապիգեցան։ I want to just share with you, sometimes we call today the Mother of God. Saint Mary we call the Mother of God. In Armenian we say Astvazadzin. Sometimes people don't understand that. They go, what does that mean? Mother of God.
How could God have a mother? Isn't God forever? Well, think about it. In our church, we have saints that allow us to think about things that are bigger. Do you remember there was a song? This is old time, but I know many of you have heard it. I've heard it a million times. It's by the Beatles. It goes, "Let it be. When I find myself in times of trouble, Mother Mary comes to me." Paul McCartney, when he wrote that song, wrote it about his mother, Mary, who had died when he was 14 years old. She died of cancer. And he said, "Whenever I'm in times of trouble, my mother comes to me, speaking words of wisdom." Do you understand? That's all the saints are. They're ways of coming to us, speaking words of wisdom. They're not God. They're people just like us, but they speak words of truth and wisdom to us. And so when we gather today, we have an opportunity to reflect on the goodness of St. Mary. We also have an opportunity to reflect on goodness in general. And this is what I wanted to share with you. I said I'm going to talk about compassion today. A little bit different from my Armenian sermon, and this is why. These grapes that you see here, in a few minutes we're going to be blessing them. St. John the Evangelist, he says that Jesus' words are, unless you are connected to me, the vine, you cannot bear fruit. Think about that. You bear fruit because you're connected to Jesus, the good works that you do. But what happens to these grapes after they dry up? You know what happens to them. They turn into raisins, right? Chamich. Now, I was thinking about that for a minute. Think about chamich for a minute. When I remember as a child, my grandma used to tell us, "Chamichi mech yergatka." It used to be a scary thing. Inside the raisin there is iron. Scary, like what happens if you eat it? Will a magnet come to you? Well, of course, they were talking about the iron that goes to your blood, right? Well, think about that for a moment and let's expand that. If you're not on the vine, what happens to you? You basically wither away and you turn into iron. You turn into steel, which has no compassion. It has no heart. And what we need in this world is compassion, and we need heart. 2 days ago, we woke up with that tragedy of news in Cairo, Egypt, where we heard about 500 people overnight being killed. And then we see the Secretary of State, John Kerry, get up and he says, "You must end violence. You shouldn't do violence. We appeal to the people of Egypt to stop violence." That's heart, right? But in the next sentence, they talked about the administration sending over $1.5 billion to arm the rebels over there. That's steel. You can't say one thing and then say the other thing. You're either a man of passion, a man of compassion, a man of love, or a man of the sword. And Jesus said, "He who picks up the sword will die by it." Not that that's a threat, but that's a reality of life. We are invited to be children of compassion. To have that compassion, not iron, not robots, but people who care, people who extend ourselves, people who love. And you look around the world, what does this world need? Another piece of iron or another piece of compassion? Another piece of heart? Another piece of love? And that's what Christians can make the most important impact in this world. We can become those ambassadors of love. Today, St. Mary's feast. Every Armenian church that you walk into has this picture on the altar, a picture of St. Mary presenting Christ to the world. The symbol of this picture is she is giving Christ, who is love, to the world. You say, that's beautiful. That's a 2,000-year-old story. No, that's what you are invited to do today. You are invited to be the St. Mary of today, to bring love into this world, to bear love and make sure that it comes to this world. Today, when you take these grapes into your homes, it is a symbol of love, it is a symbol of life, it is a symbol of goodness. Don't let these wither away into raisins. Don't let your lives wither away into raisins. Keep it fresh, keep it pure. It's very easy. You want to see raisins going up and down the streets, that's what you see. People who on the outside, they may be tasty, but they're basically iron. No compassion, no love. You need to become the ambassadors of love.
and let love shine from within you. I pray for all of you, and I ask for God's blessings. Նախքան իմ վերջի խոսքս կուզեի այս արդիվ պիտի նոր ավանդություն մսկսիմ այս եկեղեցու մեջ Սուրբ քիրքի մեջ Բողոս Արաքյալ գխոսի հոգվո բդուղներ Սուրբ հոգին մասնավոր բդուղներ ուտա բոլորիս բդուղներ որ գարդահայտենք տարբեր ցեղերով դուք որ եկաք եւ խաղող բերեք դուք որ խաղող նվիրեցիք դուք որ նվիրատվություն կատարեցիք խաղողի քննման համար դուք որ այստեղ ձեր աշխատանքը բերած եք կամ եկաք երեք եւ աշխատեցաք այս խաղողները պատրաստելու հadoop աղոթներով հիշեցինք այսօր ցեզի եւ Տեր Հայրը քանի Մարգարյանեն իր հանդիսավոր աղոթքով պիտի հիշեն այո ցեզի բայց կուզեմ բզիկ աղոթությունը սկսել այս եկեղեցիներ սկսել fruits of the spirit եւ ամեն աստվածածինի արդիվ կուզեմ հատկապես մեկ անձը գտնել մեր եկեղեցի մեջ որ իմ գարցիկովս եկեղեցի գարցիկովս այդ աստուծո շնորհները առած է եւ առանց խտրության առանց բահելու օգտագործած է ուրիշները օգտվերած է եւ այսօր կուզեմ այսօր եկեղեցի այս Ուշադախտագը նվիրել մեկ անձին մեր եկեղեցիներս, որ մեզի հետ եղած է 10 տարի է իվեր։ Նույնիսկ անաստիճանի, որ այս եկեղեցին երբ որ փացինք, նախքան փանալը եկավ եւ աշխատեցավ առանց մարդ գիտնալու, հիմա պիտի ամրցնեմ իրեն, որ լուրջ ունի, բայց ուզեմ գիտնալ, որ Աստծո առջև, մեր առջև կգնահատի։ Ես այս բանը չեմ սիրել այս մարդուց առջև, բայց առաջ դարբեր համոզումով է այսօր մեր հայ համայնքներս բարի օրինակներ պետք ունենք։ Մեր զավակները Քիմ Քարդաշյանի օրինակով կմեծնան, կարծելով որ այս հայ է։ Պետք է բարի օրինակներ գիտնանք, որ մեր մեջ ունենք, մարդիկ որ անց նվիրատվությամբ ու քանի կմոդելան իրենց եկեղեցին։ Ուրեմն առաջի անգամ, this is a special award that I'm calling the Fruits of the Spirit Award. I am giving this out every Assumption, and we start off today on the 10th year of our church being here. I want to give the first Fruits of the Spirit Award to a very special lady who's been here from the very beginning of this church. She went with me up and down the streets to find candles, to find different cloths to make this church, and for the last 10 years has been an integral part of this church. I want to invite Tamar Khachaturian. Martnal իրավուսինն է, որ քանի մդարի առաջ այս նույն խորանի առջև եկան եւ բսակվեցան Աստծո օրհնությունը, գաղութենք, որ Աստվածից միշտ իր օրհնության իր հովանի գա է եւ ցեր սրտի փապակի հասցնի։ Համար կուրածը քիչերը գիտեն, ոչալ դի խոսին, դեռ քիծած է որ Աստված ուրիշներ կան որ կգնա Աստված օրհնեց ես։ Այս ծևով պիտի աղոտ մսեմ վերջեն կհրավիրենք, որ մասնակցիկ խոստովանանքի եւ խաղող։ Խնդրեմ ոտքի։ Բախվանի չեպույս հավատացելոց Քրիստոս Աստվածն է, Բաղյա Բախվանյան հավատացյալ ժողովուրդ, մանավանդ ծառայես եւ զավախինը սուրբ եւ պատվական խաչել, ողի խաղության, վրգյա երևելի եւ աներևույթ թշնամույն, դուր առողջություն հոգվո է մարնո, փորձերու հաչում, եւ քեզ վայլե փառք իշխանություն եւ ադիր, այժմ եւ միշտ եւ ավիյանս ավիդելից, ասուրակությունը ամբարես։ Սենտիմին ասնիք չեն ամնով լադապույն այսօր բարձկին